Լևոն Տեր-Պետրոսյանի նշանակակ կողմից նշանակված Սամադրական դատարանի երկու գործող անդամ, որոնց պաշտոնաբարման ժամկետը լրանում է 2026 և 2029 թվականի։ Սերժ Սարգսյանի կողմից նշանակված Սամադրական դատարանի երկու անդամ, որոնց պաշտոնաբարման ժամկետը լրանում է 2021 և 2037 թվականների։ Հովիկ Աբրահամյանի կողմից առաջադրված և Ազգային ժողովի կողմից ընտրված ՍԴՄ անդամ, ում պաշտոնավարման ժամկետը լրանում է 2027 թվականին։ Գալուստ Սահակյանի կողմից առաջադրված և Ազգային ժողովի կողմից ընտրված ՍԴՄ անդամ, ում պաշտոնավարման ժամկետը լրանում է 2031 թվականին։ Արաբ Աբրոյանի կողմից առաջադրված և Ազգային ժողովի կողմից ընտրված ՍԴՄ անդամ, ում պաշտոնավարման ժամկետը լրանում է 2035 թվականին։ Ու չնայած գործող սահմանադրությամբ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնավարման ժամկետը 12 տարի է, հին Սահմանադրական դատարանի անդամների ճնշող մեծամասնությունը պաշտոնավարելու է շատ ավելի երկար, ունենալով պաշտոնավարման երբեմն 3 անգամ ավելի երկար պատմություն, քան նախատեսված է գործող սահմանադրությամբ։ Առանձին դեպք է Սահմանադրական դատարանի նախագահի պարագան։ Չնայած գործող սահմանադրությամբ նախատեսված է, որ Սահմանադրական դատարանի նախագահը պաշտոնավարում է 6 տարի, Սահմանադրական դատարանի գործող նախագահը պաշտոնավարելու է 17 տարի, մինչև 2035 թվականը։ ՍԴ գործող նախագահ Հրայք Թոմասյանի դեպքը իսկապես առանձին պատմություն է, որը առանձին քննության կարիք ունի։ Ընդհանրապես, նա լինելով գործող սահմանադրության տեքստի հեղինակներից մեկը, կամ ավելի ճիշտ Սերժ Սարգսյանի վստահելի մարդը, սահմանադրության տեքստը գրողների խմբում և պրոցեսի դեֆակտո ղեկավարը, ամեն ինչ արել է սահմանադրության տեքստը իր սեփական պլաններին հարմարեցնելու համար։ Ըստ էության գործարքի տեղի ունեցել Սերժ Սարգսյանի և Հրայք Թոմասյանի միջև հետևյալ տրամաբանությամբ։ Եթե Թոմասյանը ստեղծում է սահմանադրության տեքստ, որը Սերժ Սարգսյանին ցմահ պաշտոնավարելու հնարավորություն է տալիս, ուրեմն պետք է այդ տեքստը նաև իրեն ցմահ պաշտոնավարելու հնարավորություն տա, որպես Սահմանադրական դատարանի նախագահ, ի հեճուկս հենց գործող սահմանադրության։ Եվ ի դեպ, հին Սահմանադրական դատարանի անդամների պաշտոնավարման ժամկետը Հրայք Թոմասյանը չի կրճատել, այսինքն նրան նոր սահմանադրությամբ նախատեսված ժամկետից ավել պաշտոնավարելու հնարավորություն է տվել ոչ թե ՍԴ անդամների, այլ իր սեփական շահերի համար, որովհետև նրան պետք է եղել 5 կարգով ընտրվել Սահմանադրական դատարանի անդամ, նրան պետք է եղել Սահմանադրական դատարանի 5 անդամների պաշտոնավարումը մինչև 65 կամ ոզմանց դեպքում 70 տարեկանը լրանալը պահպանել, որովհետև ինքը ի սկզբանե նախատեսած եղել, որ ՍԴ անդամ պիտի ընտրվի իրեն նույնպես այդ հնարավորությունը տվող 5 կարգով։ Նա 5 կարգով Սահմանադրական դատարանի անդամ է ընտրվել 2018 թվականի մարտի 2-ին, չնայած գիտեր, որ ընդամենը 37 օր հետո ՍԴ անդամ ընտրելու կարգը ամբողջությամբ փոխվելու է։ Նրա Սահմանադրական դատարանի անդամի թեկնածու առաջադրել ԱԺ նախագահ Արաբ Բաբլոյանը, չնայած գիտեր, որ ընդամենը 37 օր հետո ԱԺ նախագահ զրկվելու է Սահմանադրական դատարանի անդամի թեկնածու առաջադրելու լիազորությունից։ Նա Սահմանադրական դատարանի անդամ է ընտրվել 17 տարով, չնայած գիտեր, որ ընդամենը 37 օրից ՍԴ դատավորների պաշտոնավարման ժամկետ է սահմանվելու 12 տարի։ Ահա այս նպատակին հասնելու համար է Հրայք Թոմասյանը հոգ տարել, որ ի հեճուկը Սահմանադրական դատարանի մասին բոլորովին նոր նկարագրության առկայությանը գործող սահմանադրության մեջ ՍԴ հին անդամները շարունակեն պաշտոնավարել, որովհետև եթե նրանց պաշտոնավարման ժամկետը կրճատվեր, Հրայք Թոմասյանը չէր կարող 17 տարով ընտրվել ՍԴ անդամ։ Նույնը վերաբերվում է ՍԴ նախագահի պարագային։ Հրայք Թոմասյանը ՍԴ նախագահ է ընտրվել 2018 թվականի մարտի 21-ին Ազգային ժողովի կողմից, չնայած գիտեր, որ ընդամենը 19 օր հետո Ազգային ժողովը զրկվելու է ՍԴ նախագահ ընտրելու լիազորությունից։
Հրետո մայսանի սդ նախագայի տեկնացույ առաջազել ազգային ժողովի նախագա, չնայց գիտեր, որ ընդամենը 19 օր հետո աժը նախագա զրկվելու է սամանդրական դատարանի նախագայի տեկնացու առաջադրելու լիազորությունից։ Հրետո մայսանը սդ նախագային տրվել 17 տարով, չնայց գիտեր, որ ընդամենը 19 օր հետո ուժի մեջ մտնելու նոր սամանադրությունը, որտեղ նկարագրված է երազանքի սամանդրական դատարանը և որտեղ գրված է, որ սամանդրական դատարանի նախագահ ընտրվում է սամանդրական դատարանի կողմից 6 տարի ժամկետով, նույն անձը չի կարող մեկից ավելի անգամ ընտրվել ՍԴ նախագահ։ Բայց հիմա այդպիսի սամանդրական դատարան ունենալու համար, ինչպես նկարագրված է սամանդրության մեջ, հայ ժողովուրդը պետք է սպասեր մինչև 2035 թվականը, որովհետև Հրայր Թովմասյանը իր կուսակցության ՀՀԿ-ի օգնությամբ մինչև 2035 թվականը իրենով է արել սամանդրական դատարանի նախագահի կարգավիճակը, չնայած գործող սամանադրությամբ բոլորովին այլ բան է նախատեսված։ Չեմ ուզում որևէ մեկի անմեղության կանխաբարկածը խախտել, բայց այս ճանապարհին հանրապետականները կարծես անցել են ոչ միայն տրամաբանության ու բարոյականության, այլև քրեական օրենսգրքի սահմանը։ Խնդիրն այն է, որ սամանդրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի պաշտոնավարման ժամկետը լրանալու էր 2018 թվականի մարտի 25-ին։ Եթե նա շարունակեր մինչև վերջ պաշտոնավարել, Հրանտ Թովմասյանը չէր կարող ՍԴ նախագահ ընտրվել ազգային ժողովի կողմից, չէր կարող ընտրվել 17 տարի ժամկետով։ Ու որպեսզի սա հնարավոր դառնա, նրան Գագիկ Հարությունյանին, որին արդեն շնորհել էին բարձրագույն դատական խորհրդի նախագահի կարգավիճակը, համոզում են հրաժարական տալ մարտի սկզբին իր պաշտոնավարման ժամկետի ավարտից 20 օր առաջ, որպեսզի Հրայր Թովմասյանը կարողանա ցմա ՍԴ նախագահ ընտրվել ազգային ժողովի մարտի 20-ին մեկնարկող 2018 թվականի հերթական նիստում, որը նոր սամանդրությունն ուժի մեջ մտնելուց առաջ ազգային ժողովի վերջին հերթական նիստն էր։ Գագիկ Հարությունյանը հրաժարականի դիմում է գրում 2018 թվականի մարտի 5-ին, բայց ազգային ժողովի աշխատակազմում հասկանում են այն ժամանակվա, որ Գագիկ Հարությունյանի հրաժարականը, եթե արձանագրվի մարտի 5-ով, առաջանում են ընդհացակարգային այնպիսի խոչընդոտներ, որոնք անհնար են դարձնում Հրայր Թովմասյանի 17 տարով ՍԴ նախագահ ընտրվելը 2018 թվականի մարտի 20-ին նախատեսված աժը հերթական նիստում, նստաշրջանում, ուստի հրապարակված տվյալների կեղծիք են թույլ տալիս և Գագիկ Հարությունյանի հրաժարականի դիմումը գրանցում են մարտի 2-ով, թույլ տալով պաշտոնական կեղծիք։